Ուրեմն ֆրակցիայի անունից։ Ուրեմն պարոն Աշոտյանի ես խնդրում եմ։ Բան ինքը ներողություն։ Գնա էներգետիկ շարժման ժամանակ Բաղրամյան փողոցում տեսնի, թե հազարավոր մարդիկ ինչ են խոսում, ինքնին ներկայ է։ Հիշեք էներգետիկ շարժումը, թե Աշոտյանը ով է հեղափոխությունից առաջ։ Պարոն Մելքումյան, դուք կարգը պահողներից մեկն եք, գիտեք։ Եվ հետևաբար ամբյոնից իջնելուց հետո ամբյոնին կրկին մոտենալու իրավունք չունեք։ Ուրեմն թողեք ես իմ իրավունքները ինքս հստակացնեմ, տեղից պետք չի ելույթներ ունենալ, ես իմ իրավունքները լավ գիտեմ։ Շարունակեք վարել։ Դուք ինձ մի ասեք, ինչ անեմ առաջինը եւ կանոնակարգ կողմով առաջնորդվեք։ Շարունակեք վարել։ Հարգելի գործընկերներ, կանոնակարգ օրենքով առաջնորդվենք եւ ոչ թե պարոն Միքայել Մելքումյանի ցուցումներով, պարոն Մինասյան համեցեք։ Ուրեմն դուք կոմենտարիաներ, կոմենտներ մի արեք, շարունակեք կոռեկտ վարել, այսքանը առայժմ։